Ուզում եմ պատմել կյանքից մի պատմություն, թե ինչքան անգին ու թանկ էր օրն այդ թվում, օրը խոստանում էր մեզ անվերջ երջանկություն, հույսով լցված սեր բարողություն. Երբ վերադարձա շողում էի աստղուլուսի, ու ճանապարհին խորում էի օգու մասին, թե արդյոք կգա մի օր, որ մենք իրար կասենք սիրո խոսքեր, սիրո խոսքեր, բայց մեկ էլ հանկարծ. Ես ամար ետ եկա